Այսօր խոսքի ընթերցումը, որ գուկամեզի այսօր, ուգաս ավետարանեն անոր 10-րդ գլուխեն։ Լսենք հավատքով եւ երկուղածությամբ 30-րդ համարենը սկսյալ, երբ դերը պատմեց Փարի Սամարացի պատմությունը։ Պատասխան տվավ Հիսուս եւ ասավ. Մարդը Երուսաղեմեն Երիքով գիչներ եւ ավազակներու ցերքը ինգավ։ Որոնք մերգացուցին զանիգա ու վիրավորերով գիսամեր թողուցին ու կացին։ Բադայցավ, որ կաննամ այն ճամպայեն գիչներ, և զանիգա դեսնելով անդի գոմ անցավ։ Նույնպես ղևդացի մնալ, այնտեղ հասնելով քնած ու դեսավ և անդի գոմ անցավ։ Բայց սամարացիմը, որ ճամփորդություն գներ, եկավ անորքով ու զանիգա դեսնելով խղճաց։ Մոտեցավ, անոր վերքերը պատեց, վրան ցետ և քինի թափելով, և իր տրաստին վրա տնելով դարավ զանիգա, բանթոքմը, և անոր հոգ տարավ։ Հետևյալ օրը, երբ գելեր անգեի, երկու թայեգան հանեց, բանթոգաբեդին տվավ, և անոր ասավ, հոգ տար անոր, և ինչ որ ավելի ձախ կնես, ետ թարնալուս ես քեզի կվճարեմ։ Հիմա այս երեքեն, որը ընկեր երևնա, ավազակներուն ցերքին գողին։ Անիգա ասավ, անվոր ողորմություն ըրավ։ Այնադեն Հիսուս ասավ անոր, կնա թունալ այնպես ըրե։ Կշեշտենք այդ համարը, որ գսե, մոտեցավ անոր վերքերը պատեց, վրան ցետ և քինի թափելով, և իր քրաստին վրա տնելով դարավ զանիգա բանթոքմը և անոր հոգ տարավ։ Ամեն անգամ, որպես ազգ մտածենք հայոց մեծ եղերնի կամ հայոց ցեղասպանության մասին, բոլորս ալ գաբրինք արհավիրքի և թարնության հսկացումներ, որոք կարաշտորդեն մեզ բահանչադիրության և բայքարի, որ ամբողջ աշխարհ ճանչնա մեր հավաքական ցավը։ Քանի որ մարդկային օրենթիդված, և գշեշտեմ, մարդկային օրենթիդված, ամբողջ ժողովրդի մը ձրակրված սպանտի և ողջագիզման իրականության թիմած և անոր ստեղծած իրականության, բոլոր սկացումները կքերագշրեն ուրիշ բոլոր սկացումներ։ Սակայն, որպես Աստուծո սրդին և օրենքին համեմատ ապրող, ըզկացող և հակատարցող, հոգևոր անհատներ և հավաքականություն, բահելով հանդերձ մեր արդար պահանջը և թադը, եղերնեն 105 տարիներ ետք, ցավի և թարնության գողքին և անդին պիտի դեսնենք և գարչինք ուրիշ մեկ ճշմարտության միևս, այնինչ որ այսօրվա խորհուրդներուս վերնակիր ուդա, վերք պատճառողներ և վերք թարմանողներ։ Այսպես, երբ ցեղասպանության մասին կանդրադառնանք, պիտի մտածենք հետևյալ 4 բնակավարներու մասին։ Առաջինը մեղքի պատճառով եկած այդ չարը, վերքը, վերք պատճառողը, և այնոր ահավոր փորձառության մասին, պիտի նայենք նաև վերքը ստացողի վիճակի մասին, ըսկանք անոնց հետ, հաջորդտեղ տեսնենք վերք թարմանողներուն մարդկային միջամտության մասին, բայց ամեն բանը ավելի անդին պիտի տեսնենք Աստուծո անդրադարձին, միջամտության, բուժիչ ձեռքերուն և վերակենդանացնող զորության մասին։ Գա վերք պատճառող և գան վերք պատճառողներ։ Երբ վերք պատճառողներ գսեմ, գխոսիմ մահվան և ֆիզիկական և բարոյական խորունգ սպիներու մասին, վերքերու մասին, որոնք գանցնին սերունդ է սերունդ և գմնան անոնց հավակական ենթակիդակցության մեջ, ինչպես անցած է մեզի և մեր ենթակիդակցության մեջ։ Անոնց խորության պատճառով դժվար է, որ ժամանակի ծկվելով ինքնիրմեն փուժում ստանան այսպիսի վերքերը։ Վերքը արդյունք է, հետևանք է չարի քոյության, լադիգա ֆիզիկական, մահվան, գիսամեր և կամ ոյ մեկ տեսակի վերքի լա մեջը նույնիսկ փարոյական, ադիգա հետևանք է մեղքի, լա ադիգա բնական չարիքի
եւ կամ մարդկային չարիքի։ Զնոթոս քրկի մեջ կգարցանք մարդուն անհնազանդության դիմաց եւ անոր բախտության մեջ հոնուր որ ասված գսե երգիրը քու բաճարավդ անիցյալլա։ Երրորդ գլուխ 17-րդ համարի մեջ։ Իսկ չարը որ վեր կգբաճարե լադիգա մեղքի բաճարով աղավաղված ստեղծագործության մեջ լա աղետներով կամ սատանային ներգործության դակ աբրող եւ կորձող եւ շարժող մարդկանց խումբերու արարքները ի վերջո մեզ գբերեն եւ թեմ հանդիման գտնեն անոր ամենամեծ բաճարին հետ։ Չարը եւ չար կորձողը մեղքի արդյունք է։ Գա բնական չարիք եւ գա մարդկային չարիք, ինչպես որ աստվածապաններ եւ իմաստասերներ բոլոր տարերու մեջ ընդգծած են։ Բնական չարիքը, երբ որ մեղքի պատճառով երկիրը անիծյալ եղած վիճակի մեջ գուքա իր բոլոր աղետներով, մահացու համաճարակներով, հիվանդություններով եւ մեզի փամը գսե։ Ինքնին այս բոլորը բնական չարիքը, որ աղվաղված ստեղծագործության արդյունքն է, իր մեջ միտք է մտածելակերպ չկա, այսինքն երկրաշարժը սկիզբեն չի նստիր եւ չի որոշեր գանխագիտությամբ որ կամ գանխամտածումով որ ես հիմա մարդը պիտի ցավցնեմ։ Սա մեղքի արդյունքով աղավաղված իրավիճակ մնե, որում մեջ չգաբրին նույննալ հիվանդությունը եւ համաճարակները։ Բնական չարը երկրին թրված օրենքի խախտումն է, որ գուկա մեղքի եւ անհնազանդության պատճառով ադիկա մուտք կործած է զննթոցենի վեր։ Եվ ասված երբեմն գարդոն է, որպեսի անոնց ընդ մեջ են մենք երկնային պատկամը ստանանք։ Օրինակները շատ են այսօր խոսքի մեջ. Նոյի օրերուն չրհեղեղը, Սոտոմի եւ Կոմորի օրերուն ձուձումփով եւ գրագով դեղացած երկիրը, եւ գամ Եգիպտոսի դասը հարվածները, այս բոլորը մեզի փամը գսեն։ Բայց ինչպես որ ասենք, անթին երթալով գտեսնենք, երբ որ մարդ արարածը ինքսին կհանցնե սատանային չարակորձության եւ անոր մտածելակերպը կմբռնե եւ կորտեկրե, կգործընցնե իր մարդկային փարոյական անմեղությունը, այսպես կհանցնվի իր փնաստային մղումներուն եւ կշարժի այդ փնաստային մղումներով, եւ ճիշտ հայերեն փար եթե միտ կործածենք, իր դրմուղ դենչերը կհացնելու տրտաբաճաներով, դրմուղ անգլենով untamed, ասինքն կոնտրոլե թուրս, տակավին չէ վարժված, untamed, դրմուղ, ադիգա զինք կմղե այդ տրտաբաճաներ մեջը գտնե։ Քանի որ ազո փարքեն ինգած մարդը, փարի եւ չարի միջև գնդրե չարը, քանի որ չարը կործել ավելի թյուրին է, չարը կործելը իր մարդկային փնությունը, դառագան փնությունը կկոհացնե իր փնասները, եւ այսպես կտեսնեք, որ գարոդյալի հետ հացը բաժնեցելու փարյուականությունը եւ արաքինությունը կփոխարինվի խլելու, կողնալու, գողոպտելու, մերցնելու եւ դիրանալու չարությունով։ Եվ կամ քող լալու արաքինությունը գործընցնելով մարդը իր անձը կհանցնե քանթելու եւ գողոպտելու փնաստին եւ անով կշարժի։ Օրինակները շատ են, եւ որ մարդկային չարությունը այս աշխարհի մեջ իր ավերները կգործե։ Ինչու? Քանի որ գսա Աստծո խոսքը, բոլորը մեղք կործեցին եւ Աստծո փառքեն ինգան։ Մեր հավաքական պատմության մեջ գա վերքը, վերք տվողները, եւ ադիգա օրով, ժամով, թվականով մեր նախահայրենուն կյանքի փորձառության մեկ բաժին եղած է, երբ նայենք, որ մարդկային չարիքը ինչպես 1895-ը միջև 1923 այդ երկարող դաստամյակներու ընթացքին եկան եւ իրենց փորձանքները դեղացուցին մեր նախահայրերուն վրա, սկսած Համիդյան չարտերով 1894-ին, 95, անցնելով միջև Ադանայի չարտեր 1909-ը
Եվ հաստելով միջև 1915-ին, միջև 1923-ի ցեղասպանության դարիները։ Այո, մեր հավաքական ենթակիդակցության և կիդակցության և պատմության մեկ բաժին եղած են վերքը և վերտվողները։ Իսկ վերքը ստացողները, ժամանակակից քրողներ, այդ օրերու ժամանակի քրողներ, լրատվական միջոցներ, փանաստեղծներ, ինչ հադորներ արձանագրած են և նկարագրած են գադարված մարդկային չարիքը, չարիքը, որ մարդկային միտքը չի գնար ըմբռնել։ Ժամանակ առաջ, երբ որ լուրերուն կհետևի BBC 2004 թվականին, շատ ասպես ցավալի պատմությունը արձանագրած էր։ 2004-ին, երբ որ ասյո հարավը այդ մեծ երկրաշարժ եղավ ձովու մեջ և մեծ ցունամի ալիքները սկսան ձովեզերքներ երթալ, զբոսաշրջիկներ, երբ որ Թայլանդի այդ ձովեզերքները մեկու մեջը անոնց պատմությունը կնկարագրվի։ Մայրը գսե իր 4 փոքր երեխաներով, ամենափոքրը 1 տարեկան և ամենամեծը 6 տարեկան, գսե երբ որ ձովեզերք նստած էի և երբ որ դեսա այդ հսկա ալիքները գուքան, ես վազեցի գսե ջուրին եզերքը իմ փոքրիկներս որպեսի զանոնք առնեմ, և գսե ես անզոր էի, որ 4-ը մեկ շալգեմ և այդ առակությամբ հերանամ ավազեն։ Գսե այդ ագնթարթի մեջ, աս մայրը արդյունքով կգրե, գսե այդ ագնթարթի մեջ ես պետք էր որոշեի, որ աս երեխաներես որ մեկի եդե պիտի ծկեի, և որ մեկը թևերուս մեկ պիտի շալգեի, և այդ ալիքներեն հերանայի։ Ինչու աս պատմությունում միտքս ուքա, քանի որ մարզվանի շրջանի մեջը, 1915-ին, երբ որ միսիոնար և երաշտության ուսուցչուհի Բերթա Մորլի իր օրակրությունները գարցանակրեր, նման օրինակ պատմությունը կգրե։ Եվ գարձես ամենաթեթև և բարձ օրինակը գլա, որ մենք կգնանք մեր միտքը բերել այդ եղած արհավիտներուն։ Մարզվանի մեջ կսե մայրը իր 4 աղջիկներով, երբ որ գարավարությունը իրենց հրահանք կուտա մեկ քիչ առաջ, որ վաղը առավոտ դուք աքսորի դուրս պիտի ելեք, և ինչ որ ձեզ հետ պետք է առնեք արեք, այս հայ մոր տրացիները, թուրք տրացիները գաղաչեն այս մորը, որ այս աղջիկները թեդդ մի դան էր, ճամփան պիտի գողոպտեն, պիտի թալանեն, ցերքետ պիտի առնեն, և իրենց հարջերը պիտի դարձնեն։ Այս մայրը գսե այդ ամբողջ քիշերը չէի գրծած քնարալ, որպեսի որոշեմ, թե որ զավակս կամ զավակներս հետս պիտի առնեն, և մնացածը հետին պիտի թողեմ։ Ինչ կգարձեք այս օրակրությունը գարտարել ետքի ինչ մեջ ես անցավ։ Թերևս այդ օր աղջիկս 3 տարեկան կացի և իրեն ասպես ողջակուրեցի, ոչ թե միան մեկ ագնթարթ, վարգյաններ։ Միջև որ աղջիկս ինձի գնայր և գսե, որ լավ պապ, բավական պատտվեցար, ինչու դագավին չես ծկերզիս։ Սա դագավին սրելներ ամենա փոքր օրինակն է, որ ինչ որ վերքը ստացողներ մեջ են անցան։ Վերք դվողներու իրականությունը գա, վերքը ստացողները գան, և ցեղասպանության մեջ մեր հավաքական վերքը գա։ Անցնող 105 տարիներու ընթացքին աշխարի վրա ամեն մարդ, որ լսեց և դագավին պիտի լսեն այս եղածի մասին, փորձեցին անուններ դալ, մեղմացնել թերևս։ Արդյոք միան եղերն է, մեծ եղերն է, ահավոր չարտմն է, թե ոչ ցեղասպանություն է։ Այս վերջին անվանագոչությունը, ցեղասպանություն, պոլոնիացի պաստապան աշագերտը, Ռաֆայել Նեմքին 1940-ականներուն, երբ որ իր ուսուցիչին հետ կխոսեր, և ասպես գսրուցեին, թե ժողովուրդը ինչպես կգնա սպանդի ենթարկվիլ, ուսուցիչը գսե, որ գնմանի, որ մեկը հավնոց ունի և
Հավնոցի մեջ հավեր կան, բոլորը իրեն կպատկանի, ինքը չի գտնար ազատությունը, չունի իրավունքը այդ բոլոր հավերը սպանելու, միջև այն դեմ, որ իրեն կպատկանին։ Լեմքին այս բացադրությունը երբեք չի մարսեր, և գմտածե, որ թեկուզ ադիկա կպատկանի այդ հավնոցի դիրոջ, բայց ոչ մեկ իրավունք ունի, որպեսի զանոնք ողջակի զե։ Եվ աշխարհ պետք է անոր անդրադարձ ունենա։ Եվ անոր համար գբայքարի, որպեսի այս անունը և անվանակոչությունը բոլոր իրավապանական շրջանակներում մեջ դեղատրվի, և այսօր անոր համար ունինք, որ պատահածը չարթե և եղերնե անդին ցեղասպանություն է, սա մեր հավաքական փորձառություն է։ Այդ տասնամյակներուն, հատկապես 1915-ին, սատանային, չարին, թիվային ծրագիրները և չտեսնված մարդկային չարիքները եկան, և մեր անզեն ժողովուրդին վրա իրենց չարիքները դեղացուցին։ Ոմանք այսօր մեր մեջ են գաբրին այս արհավիրքը, գարդահայտվին, գհագաթարցեն, և իրավունք ունին թերևս սկալու ադիգը, բայց ուրիշներ ավելի անթին գերտան։ Գաբրին անգլերենով գոչված vicarious trauma, ասպես փոխանորդական տրոմամը, որ մեր նախահայրեր ապրեցան, և մենք կալ գաբրինք, կհասկնանք այդ սկացունները։ Սակայն, ասկի ավելի անդին, ասկի ավելի պարձր, այսօրվա մեր պոլորին հարցում պիտի լատ է, արդյոք եկեղեցին, Քրիստոսի մարմինը ինչ գաբրի։ Պատասխանը գաբրի վերքը, բայց նույն ադեն գնայի վիրավոր փրկչին, Դեր Իսուս Քրիստոսի և անոր հարության զորության։ Միտքը բերե իր բոլոր նախահայրերուն վերքի թիմած, ստացած վերքերուն թիմած այն մարդիկը, որոնք մեր վերքերն աթարմանեցին, թարմանեցին, և ամենակարևորը Աստուծո զորությունը, որ եկավ և մեզի կյանք շնորեց այդ բոլոր վերքերուն մեջ են։ Այս հարցումին գուզեմ անդրադառնալ այսօրվա մեր գարտացած բատմության թիտանգյունի մեջ են։ Ուգաս Ավետարանիչ 10-րդ գլուխի մեջը միակը գլա, որ մեզի Դեր Իսուս Քրիստոսի այս արագը կփոխանցե Փարի Սամարացին։ Եվ նայինք այսօրվա պատկամը անոր հոգիի թիտանգյուն են, որտեղ կտեսնենք մեր հավաքական փորձառության մեկ հայելին պատկերը, ինչպես նաև մեզի օգնության և թարման բերող գերբարիմը գոյությունը։ Այո, գա այնտեղ վերք դվոներ, բայց նաև գա այնտեղ փալասան և թարման հասցնող։ Արագի մեջ չարակորձություն ընոները կգոչվին ավազակներ։ Անոնց ստացած այս մակտիրը ցույց կտա, որ անոնք սպանողներ էին, քողեր, գողոպտողներ։ Եվ այս բարակային Աստծո խոսքը գսե, որ անոնք, երբ որ զինք, այսինքն ճամփորդը վիրավորեցին, գսե վիրավորելով գիսամեր թողուցին և կացին։ Այսինքն, երբ որ այդ անցը, այդ ճանապարհի մեկ անգյունը գիսամեր, ասել է, որ արդեն պիտի մեռներ, եթե մեկ օգնության չհասներ։ Այդ հսկա գիրջերու մեջ, որ ոչ մեկ ադենաբահովություն էր, գիսամեր խեղճ մարդը սահմանված էր մահվան։ Երբեք չգարձեք, որ այդ ավազակներում մեջ քիչ մի այսպես խիրճ գարալ իրեն ամբողջությամբ չսպանեցին։ Չէ, իրենց ամեն ինչ, որ գրնային իրենց ցերքեն, ըրին և կացին, առանց մեկ աչք իսկ թարթելու։ Անոր համար էր, որ հռոմեական պետությունը այսպիսի ավազակներուն աչքը վախցնելու համար և իրական բադիժը դալու համար խաչի բադիժը մեջտեղ բերած էր։ Եվ կգարտանք մեր փրկչին պատմության մեջը, որ և որ ուզեցին զինք մահվան թադաբարդել, այսպիսի մակտիր ուզեցին տնել ավազակներու հետ։ Բայց պիտ դեսնենք այս պատմության մեջ վերքը, բայց նույն ադեն վերքը թարմանողը։ Այսօր խոսք է, որ կգարտանք և անոր մեջ տարբեր շեշտավորումներ կտրենք, տարբեր պատկաններ կառնենք, այսօրվան խորհրդին լույսին դակ, շեշտավորումս պիտի չլատ է, ով պետք էր օգներ և ինչու պետք էր օգներ, շեշտավորումս պիտի լատ է, վերք դվողին թիմած, վերքին թարման հասնող մնալ եկավ, և ադիկա երբեք մեկ չէ վրիբի մեր ուշադրություն են։ Գիսամեր անցիմը, անզորության թիմած,
Gerbarmă harachkuka. Եմ օկնության ցեր կերկարը։ Բիտ պատկերացնենք այն դեր քեդին փրված այդ գիսամերանցը, որ հակուսները զուր գեր, գողոպտված էր, եւ այդ օրերուն հրեական մշակույթի մեջ, միջին արևելքի մշակույթի մեջ պիտի հիշենք, որ մեկ իր հակուսներով գճացվեր իր ովը լալը, իր ինչ ցեղի պատկանելը, իր ինչ ժողովրդի պատկանելը, ընկերային որ դասակարգի պատկանելը, բայց հակուսները զուր գեր այդ սամարացին, որ բարի գոչվի գուքա, թե գուզ առանց հակուստի անցիմը ցերկ գերգար է։ Գանք կարնե այնպիսի դեմ ու արդեն ինքնին վտանգավոր է, ինքալ կրնար այդ հարձակումներու ենթարկվիլ, բայց վիրավորին կդրամատրե թարման, փալասան, իջևան եւ անոր գուդա ժամանակավոր գացարամը հոգադարություն եւ ամենակարևորը խոստում գուդա վերադառնալու։ Մեծ եղերնեն առաջ եւ վերջ մեր ազգային եւ հավաքական փորձառության պատմությունը նաեւ լեցուն է մեր վերքերուն թարման հասցոներու օրինակներով, որոնք մեր գիսամեր վիճակներու մեջ հասան մեզի հիվանդանոցով, թբրոցով, որբանոցով, այրյանոցով եւ մեր ազգային եւ հոգեւոր վերագանքման համար ամեն հնարավորություններով։ Լեցուն օրինակներ կա, բայց միտքս կուկա, օրինակ Կորինա Շատըկ անունով այս քույրը Ամերիկայի Քենթակի մեջ ծնած 1848-ին, որ ծառայած է Անտեբի մեջ, Ուրֆայի մեջ, սկսած է այնտեղ որբանոցը 1896-ին, մինչև 1910-ը, որ իր ժողովրդի մեջ մեռավ, իր սիրած հայ ժողովրդի մեջ մեռավ, ծառայեց եւ սիրեց 300 հոգինոց, որբանոցը ադիգա հաստատեց։ Եվ այդ որբանոցի մեջ մեր նախահայրերուն եւ մամիկներուն սորվեցուց ասեղնակործություն, գարգարել, փրաբանություն, կոշկագարություն եւ Ուրֆայի մեջ հաստատեց աչազուկներու դբրոցը եւ անոնց համար դրամատրեց այն քիրքերը, որ գնան գարթալ։ Վերկ դվոներ կան, վերկ թարմանողներ ական։ Քարեն Էփե դանիմարկացի այդ միսիոնարուհին, որ ամեն բան յետևը թողեց եւ եկավ եւ մեր ժողովրդին այդ ապրեցավ այդ արհավիրքի օրերը, սկսելով Ուրֆային, հասնելով եւ իր վաղճանելով միջև Հալեբի մեջը 1834-ին, օգնեց, հասավ որբ քույրերու եւ աղջիկներու, եւ անոր համար Հալեբի մեջը հիմնվեցավ երկրորդական վարժարանը եւ իր անունով գոչվեցավ Քարեն Էփե ասկային ջեմարան։ Եվ դակավին օրինակները շատ են, ինչպես որ վերջերս պատրաստված եւ հրադարակված ազատության քարտեզը, Map of Salvation, այդ դեսայերիզի մեջ գարտանգ այդ միսիոնարներու մասին, Հեդվիգ Աննա Բյուլ, Բոդիլ Բյորն, Ալմա Ջոնսոն, Մերի Ջակոբսոն, որ փոլոնալ իրենց հանքիսը թողեցին, եկան եւ մեր վերքերուն փալասան դալու համար Աստծո ցերկի մեջ քորձիկներ եղան։ Եվ կամ գազմագերբություններ, միջին արևելքի նբաստամադույց գազմագերբությունը, Near East Relief, որ ամերիկացի Մորգենթաու թեսբանին աշխատանքով եւ այսպես բնդումներով այս ֆոնդը մեջտեղ եկավ եւ իր բոլոր պատմության ընթացքին 117 միլիոն դոլար հասցուց հայ ժողովրդի վերագանքման համար։ Մեր աչքեն պետի չվրիբին այդ մարդիկը, որ ճանապարհին գեցան մեր գիսամեր վիճակի մեջ մեզի փալասան հասցուցին եւ Աստծո քործիկներ եղան։ Երբ Փարի Սամարացին ուզեց վիրավորին վերքերը թարմանել, գսե Ղուկաս աբեդանեջ պատեց եւ անոր վրա թափեց քինի եւ յուղ։ Այո, Ղուկաս աբեդանեջ որպես բժիշկ գիտեր անոնց աստեցությունը մեր վերքերուն վրա։ Շատ հավանաբար այդ անցորդը Սամարացին վաճառական մներ քինիի եւ գամցետի գվերաթարնար, բայց անոր հոգադարություն ամեն բանը վեր է։ Նման պատկեր մը գտեսնանք հետաքրական է 20-րդ Սամոսին փոլոր այդ քերեցիկ դողերու մեջ, հատկապես վեր առնված սա արդայդություն, երբ որ Սամոս երկուն գսե, իմ քլուխս յուղով գոծես։ Ոչխարներ, որ հաջախ ասպես քլուխ-քլուխի իրարու հետ կմարդնչին, եւ կամ միջատներ գուքան եւ գխայթեն իրենց քլուխները, եւ կամ այդ փշոտ մացաներում էջ իրենց քլուխները կմցնեն, որբեսի անդեղեն ջարեն իրենց ուդելիկը,
Շատ հաջող գվիրավորեն իրենց գլուխները, բայց երեգոյան եւ գամ արավոդուն Փարի հովիվը գտեսնա այդ բոլոր վերքերը եւ յուղով գոծե։ Անոնց թարման դալու առաջին դեղ եւ երկրորդ դեղ սելու որ թուն իմս ես։ Ես քու հովիվը դեմ թուն ինձ գբատկանիս։ Վերք տվողներ կան, սա իրականություն է, չենք կնար մորնալ։ Բանչադիրություն կա արդարության, սա իրականություն է, չենք կնար լուր գնալ։ Գհիշենք եւ գբանչենք, մի տեսնենք, որ վերքին փալասան հասնողներ կան։ Հավատքի դիդանգինով, սիրելիներ, տեսնված այս բոլոր իրականությունները, որ մարդիկ եկան եւ օգնեցին մեզի, մեզի պիտի մղեն, որպեսզի տեսնենք ամենաբարձրը, որ Աստված այս բոլորին յետև գնալով մեզի կյանք տվավ, զորություն բարգևեց եւ հարուցանեց մեզ։ Այսօրվա մեր իրականության եւ քոյության եւ որ նայենք, մի տեսնենք, որ մեր քոյադևերը արդյունք է երկնային միջամտության, առանց զանց առնելու եւ մորնալու չարին պատճառած արհավիրտները։ Ճիշտ այնպես, ինչպես Երեմիա մարգարեն իր ողբ Երեմիա քրքի մեջ ասավ. Ասիկա միտքս կպերեմ, անոր ամար հույս կունենամ, դերոչը ողորմությամբ չհադանք, վասզի անոր քթությունը չբակսեցավ, գսե ողբ Երեմիա 3:22. Թշտամին չարը մեզ անաբատ քշեց, ինչու, քանի որ գիտեր, որ անաբատի մեջ ամեն ինչ կհալի, ամեն ինչ կոչնչանա, ամեն ինչ ոսկորի կվերածվի։ Բայց բամը մտածենք, անաբատի մեջ ամեն ինչ որ պիտի ոչնչանար, ինչպես անդեղեն հայը ետ ողջ կվերադառնա, եւ փաստ այսօր հայրենիքի մեջ, Արցախի մեջ, միջին արևելքի մեջ եւ աշխարհացրի բոլոր քաղաքներու մեջ տակավին 7 միլիոն հայեր կշարունակեն եւ կշատնան, ինչպես մեր Փանաստեղծը գսե։ Ինչն է այդ ուժը, որ անաբադին ավազին հագարակ կերտա։ Եթե ոչ հագարակ լրիվ ուրիշ ուժը, ետ մեզ կյանքի չփերե։ Հայ Փանաստեղծը Վահան Թեքեյան դեմ այս արհավիրտները նկարագրեց հետևյալ ոդանվորով եւ կամ փարերով. Ահա որ փամը կպատահի հոն մութի մեջ, բայց ազո նախախնամությամբ դիտված իրականությունը ան է, որ մեզ կմղե եւ կցկե, որ ասենք հրաշքի համազոր փամը կպատահի հոն դերզորի ավազներուն վրա, ռասլայնի ավազներուն վրա, մարգադեի ավազներուն վրա, եթե դերոջը շնորհքը չլար, մենք կոչնչանայինք, քանի որ եթե Օսմանցին նպատակը եւ թիրախաներ որ մեկ հայ թողեր պատմության համար, բայց ասված խափանեց այդ ծրագիրները եւ կշարունակե բահել մեզ, որբեսի քրիստոնեությունը պետական օրեն առաջին անգամ ընդունած ժողովուրդ շարունակենք հայտարարել, թե մենք դերոջը նախախնամությունով չհադանք։ Այո, ապրիլ 24-ը դարձավ մեր խաչելության ուրբաթը, սակայն այսօրվա մեր քոյությունը եւ կյանքի շնորհքը գցոլացնե, որ դերոջը հարությունը մենք հանդեսած ենք, անոր զորություն հանդեսած ենք եւ անոր ամար կյանքի գարչած ենք, որբեսի արհավետ պատմենք անոր միջամտությունը եւ ադիկա դառնա մեր անհատական, եկեղեցական եւ հավաքական եւ ազգային վկայությունը։ Անոր ամար գաղութենք եւ գսենք, Աստված օրդնե մեր բոլոր անմեղ նահատակներուն անդարամ հիշատակը։ Աստված օրդնե մեզ օգնության հասնող բոլոր բարիներուն անդարամ հիշատակը։ Աստված այցելե մեր երկիր եւ մորորակը եւ իր արդարությունը խնդրե, բանչե եւ փանեցնե բոլոր ազգերուն վրա։ Աստված այցելե մեզ որպես հայ ժողովուրդ եւ մեզի խաղաղություն տա եւ Փարի Սամարացին օրինակը հիշելով, սիրելիներ, որ եկավ եւ մեզ թարմանեց, Իչևանի դիրոջը վճարեց, մեկ խոստում եւ ստվավ, գրգին կվերաթարդամ։ Քրիստոսի գրգին վերաթարցը, երկրորդ քալուստով, սիրելիներ, այնինչ որ Քրիստոսը սկսավ ճանապարհի վրա, ճանապարհի եզերքը մեզ թարմանելով, մեզի հոգադարություն տալով, մեզի կյանք տալով, գրգին պիտի վերադառնամ գսե։ Եվ ես, եւ թուն, եւ մեր բոլոր ժողովուրդը,
երբ այս հավատքի մեջ գարչած մնանք, արժանի դելանք անոր հավիտենական արքայության։ Դեր օրդնեմ ես և բահեմ ես, իր թեմքը բայձրացեմ մեր վրա և ողորմի ձեզի։ Դերը մեզ բահե և իր վգաները շարունակենք մնալ Հիսուսի անունով, ամեն։Ժակ Հակոբյանի ստեղծագործություններն ցաղկեփունջը հաղթերկություն խորագրով։ Այս ափերուն անհայության կսարմանամս կանչորեն, որ արյունիս, փչիչներուս, հոգիիս մեջ այսչափ հայություն գա, որպես անտար։ Պարք ես աստված, որդուն սիս հայ ես ստեղծած, ալ ինչ կրնա աներ ինձի, ով կյանոս մոտարություն, երբ ունիմ ծով մհայություն։ Թուրկա ինչ ունի, հայն ունի հանճար, անժանք ոսկետար, հրաշ կաղտամար, թուրկը ինչ ունի, հայն ունի երկ, Կոմիտասյան բերկ, հայն ունի երկունք, միտք ու մկանի, մայրական արձունք հայտողի վրա, հայրական քրտինք հայ հողին վրա, թուրկը ինչ ունի, ո մենք խաչ ունինք ու կանաչ մասիս, պարք ես աստված, որ թուն զիս հայ ես ստեղծած, հայն ունի նաև աստվածաշունչ մատյան, հայն ունի ոգին այն կաչ, որով վարդան բարձրացուց գրագիտեմ խաչը, ոսկեթարու գարգաչի վես, Կոմիտասի խասինման, սայաց նովի սասինման, էչ միացնի սյունինման, ող ենտենամ, իմ մեջ ունիմ ես այսկան հանճար ու մարդիրոս, ասեք, ասեք ինչպես տոգամ այսկան հարստության ու մեծության։ Գենտանի է, գենտանի է, ինն է, կուկտ է, մերն է, փոլոր այս ժառանգություն համասկային, թարերը զայն մինչև մեզի են հասցուցեր, ծերքե ի ծերք, սիրտե ի սիրտ, պարք ես աստված, որ թուն մեզ հայ ես ստեղծած, օ, մենք տրոշ ենք աննահանչ ու աննվաչ, թարեր զարգել են գուրցկը մեր, չենք նահանչեր կայլ միսկ երեք, թուրեր զարգել մեր հավատքին, չենք նահանչեր նաև այսօր, թավեր զարգել են մեր լեզուն, չենք նահանչեր վաղնալ երբեք, ինչու նահանջենք, չի պավեր հայրեր ենք մենք կորսեր երաս և հույսեր, վայով ու վախով վատներ ենք թարեր, այով ու ախով գյանք ենք սպարեր, և դե չի պավեր, և ինչու լանքտեր, ձովով արձուկ ենք լացեր, չի պավեր, ինչու սկանքտեր, կարով մեր գուրծ կնենք ծեծեր, ինչու շրջինք թեր, թարով ճամպայ ենք կացեր,
ինչու մեռնինք Տեր, Դեր զորով մահ ենք տվել, Եվ Տեր չի բավեր։ Չենք նահանջեր, նահանջիտեմ աննահանջենք, նահանջը լաց է ու կոտորած է, իսկ մենք եթե հայ, ինչպես նահանջենք, ինչու նահանջենք, աննահանջ երդ, երդը հայուն, թեպի պացը նոր թարերուն, աննահանջ երդ աշխատանքի, կաչ հավատքի, հաղթանակի։